Սերժ Սարգսյանի օրոք Ալիևն էր, Նիկոլ Փաշինյանի օրոք նույն Ալիևն է։ Հիմա Ալիևը ասում է, ախպեր, մենք առանց տանկերի կգանք կվերցնենք Հայաստանը։ Այն ժամանակ ասում էր, спасите, помогите, нас угрожают, մեզ ուզում են, հա, нас убивают, ախպեր, եկեք հասեք, մեզ ստիպում են։ Վայ ջան, ասեմ քեզ։ Ուշադիր, 4 քառօրյա պատերազմի ժամանակ մենք տվել ենք 102 զոհ, Ադրբեջանը տվել է 2500 զոհ։ Այս օֆիցիալ քեզ ասում եմ, ընենց էին ջարդե տղեկը, որովհետև ունեին գերագույն գլխավոր հրամանատար, որ գիտեր, որովհետև տղեկ կային կայնած, ոնց պետքա, ինչա պետք, Արցախ ազատագրած մարդը կիմանա ոնց պահի, թե Նիկոլ Փաշինյան, որ ասում է, դե լիֆտում, իմ կարծիքով լիֆտում պայմանավորվել են գումարը, եկել են Արցախը հանձնել են, մեզ էլ համոզում էին, ասում էին հաղթում ենք, հաղթում ենք, արծր ուներ, ես իմ ինչեր ուներ, ասում են հաղթում ենք, հաղթում ենք, առավոտ հաղթում ենք, իրիկունը հաղթում ենք։